Մեր ժողովուրդը պետք է ունենա այն ակնկալիքները, որ մենք պետք է արդարացնենք իրենց սպասելիքները։ Մեր ժողովրդի մեծամասնությունը 50%-ից ավելը ցանկանում է փոփոխություն։ Եվ բոլորը ցանկանում են հողի վրա իրենց համար իրենց հարցերի լուծում։ Եվ դուք եք ղեկավարելու խմբակցությունը։ Չեմ բացառում։ Պարոն Կարապետյան, կա որոշում եւ երբ կհայտարարվի։ Կա որոշում։ Ով էր։ Ես առաջարկեցի իրանց ուղղակի։ Պարոն Կարապետյան։ Ես առաջարկել եմ, բայց եթե ազնիվ։ Արը փոխնախագահի հարցով ունեք որոշում նշանակելով։ Խոսում է պարոն Արամ Վարդովանյանի մասին, պարոն Կարապետյան, արդյոք նրա թեկնածությունը Չենք բացառում, չենք բացառում։ Բայց կներկայացնեք, որտեվ Քարտուղար խմբակցության այո։ խմբակցության, թե ազգային ժողովի փոխխոսնակ։ Փոխխոսնակ, չէ, դեռ չենք բանանում։ Այսինքն չգիտեք կներկայացնեք ընդհանրապես փոխխոսնակ, թե Արամ Վարդովանյանը։ Դեռ չունենք վերջնական որոշում կներկայացնենք, թե ոչ։ Դուք կարծես թե փորձում եք ցույց տալ, որ խնդիրները լուծելու հայ մարզային այցերով, որովհետև ինչպես տեսել ենք մենք, ընդդիմադիրները քարոզարշավից քարոզարշավ են հիշել մարզերի մարդկանց։ Հիմա շարունակական է լինելու, թե պարզապես այս պահին նաև շնորհակալություն եք ուղղակի հայտնում նրանց, ովքեր ձեզ ընտրել են։ Այն խնդիրները, որ բարձրացրել են Ստեփանավանում մեր այցելությունների ժամանակ, խնդիրներից գրեթե դուրս են կանել 4-5 խնդիր, որից երկուսը այսօրվա դրությամբ լուծված է, մեկը դեռ չենք ասում ինչ խնդիր է, որ լուծվել է արդեն, բայց մեր հայրենակիցները այնտեղ կտեսնեն եւ կարծում եմ եւս երկու խնդիր ժամանակի ընթացքում մեկ ամիս ու կեսվա ընթացքում այնտեղ լուծելու ենք։ Նաեւ եղանք Մասիսի տարբեր համայնքներում, որտեղ բարձրացրեցին մի շարք խնդիրներ, գազի խնդիր, տարածաշրջանում գյուղերը չունեին 30-40 տարի չունեին գազի հետ կապված խնդրեմ կար նաև երթևեկության համակարգային խնդիր, որը այսօրվա դրությամբ տեսնում ենք, որ մոտ ենք վերջնական լուծման։ Կներկայացնենք։ Գլոբալ խնդիրների երբեք անդրադառնալու օրինակ ի վիճակի եք դիմակայել Հայաստանի Սահմանադրության փոփոխության անկլավների այսպես կոչված հանձնման Գլոբալ խնդիրներից էլ մի դրական միտում կա։ Մեր հայրենակիցները չգիտեմ նկատել են թե չէ, Ադրբեջանի պաշտոնատար անձը հայտարարել է, որ իրենց համար պրինցիպիալ մոտապես տրամաբանություն ասեմ, պրինցիպիալ չէ, որ սահմանադրական հանրաքվեի միջոցով փոխվի, մենք զգում ենք եւ կա այլ իրավաբանական մեխանիզմներ եւ այլն, մենք զգում ենք, որ մեր պրինցիպիալ դիրքը թույլ է տալու Հայաստանի դիրքերը ճիշտ ամրապնդել։ Ինչ մեխանիզմ է, պարոն Կարապետյան, Սահմանադրական հանրաքվեն չեն կարողանա իրանք անեն Ալիևի բերած սահմանադրությամբ։ Պարոն Կարապետյան, ասում եք խնդիրները լուծում եք եւ մարզեր եք այցելում, արդյոք այդ խնդիրների լուծման մեջ է մտնում ձեր առաջարկած 5 տնտեսական քայլերը, թե դրանք նախընտրական խոստումներ են։ Շատ լավ հարցեր։ Տեսեք, օրինակ մենք նախընտրական շրջանում հայտարարել էինք, որ 5-րդ երեխա ունեցող բոլոր ընտանիքներին, ում ընտանիքում ծնվել է 5-րդ երեխան, մենք պետական ծրագրերով աջակցություններ տրամադրվելու բնակարան։ Այն տարածաշրջաններում, որտեղ մենք ստացել ենք ձայների ճնշող մեծամասնությունը, մենք դա արդեն այսօր ենք անում։ Այսօր, որպեսզի մարդիկ տեսնում են, որ հողի վրա մենք անում ենք, մեր ծրագրերից մեկը։ Մի քանի այլ ծրագիր էլ կա, որ ընթացքում մենք դեռ ժամանակ ունենք ներկայացնելու։ Կարելի է մենք էլ հարց տանք։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը ասում է, որ խորհրդարան է գնում իշխանությանը հեռացնելու օրակարգով, նաև այդպիսի։ Հիմա կասեք ձեր օրակարգը ո՞րն է լինելու։ Հիմա դուք խոսում եք օրենսդրական նախաձեռնությունների մասին։ Իսկ իշխանության հեռացում, օրինակ առաջիկա 1 տարում իմպիչմենթի հարց չեք կարող ընդդիմության բարձրացնել, եթե նույնիսկ կարողանաք իշխանության մեջ տարբեր падգամավորների ներգրավել։ Հիմա ո՞րն է ձեր, այսինքն օրենսդրական նախաձեռնություններով առաջ մղել, այսպես փողոցային պայքարով իշխանության հեռացման հասնել, թե ներսում ազգային ժողովը ինչպես է հնարավոր դա անել եւ ձեր օրակարգը ինչ օրակարգով եք օրենսդիրը երկու մեծ գործ ունի անելու առաջինը հողի վրա ամենաառաջինը իհարկե մեծ փոփոխությունն է որ այս աշխարհաքաղաքական արհավիրքին հասած մեր երկրում այս տնտեսական արհավիրքների արժև կանգնեցած մեր երկրում փոփոխություն բերենք ու դա մեր հասարակության 50+1%-ը հաստատ համոզվեցինք, որ ուզում է, այսինքն մեծամասնությունը արդեն դա ուզում է։ Երկրորդ բանը ամեն օրյա մեր այցելությունները ցույց են տալիս ու ցույց են տալու նաև ես վստահ եմ, որ ամենտեղ կան խնդիրներ, որոնք
Հողի վրա կան ռեալ խնդիրներ, որոնք կարող ենք մենք լուծել։ Լուծել թե բարձրաձայնել, որտեղ ձայներ չունեք, մեծամասնություն չունեք։ Լուծել, որտեղ մենք ամեն դեպքում ունենք այդ հնարավորությունը լուծելու։ Իսկ ինչպես եք հասնելու իշխանության հեռացման, ձեր քայլերը։ Մեխանիզմները ընթացքում պարզ կլինի, բայց մենք ինչպես ասել ենք, կա երկու մոդել, օրենսդիր եւ օրենսդրի փողոցի համակցության արդյունքում մեր համար ամենա մեծ հավանական մոդելը դա։ Նշեցիք, որ նախընտրական շրջանում տված խոստումները իրականացնում եք նաև հետընտրական շրջանում, մասնավորապես գյուղատնտեսության հետ կապված։ Այն մասերը, որոնք չեն նախատեսում ընդհանուր համակարգային պետական մոտեցման փոփոխություն։ Տեսեք, վերջերս Ստեփանավանի հարակից գյուղերի համար տեխնիկա նվիրեցիք, տրակտորների չեմ սխալվում, տեղեկություն կա, որ դա հին է, տեղեկություն կա, որ դա հին է, ավելին ասում են, որ դա բերվել է Ստեփանակերտից։ 2025 թվականի է, կանգնած է Չարբախում, մեր հայրենակիցները կարող են գնալ Չարբախում նայել 25 թվի նոր 3-4 օրվա ընթացքում էլ այդ տեխնիկական process-ների ավարտից հետո 3-4 օր կա, կարող են գնալ Չարբախում նայել։ Չեմ ուզում խորանալ, կարևորը խնդիրը լուծեցին։ Ինչ որոշումներ։ Դուք պատկերացրեք, բայց մարդկանց մակարդակը բանի մարդկային իրենց մոտեցման մակարդակը, չգիտեմ, ցածրության, որ կարան տենց բան հնարեն, Չարբախում կանգնած է 25 թվի ու ինչ են հնարել, որպեսզի վարկաբեկին յուրաքանչյուր լավ խոսք, լավ բան։ Ես զարմանալի մարդկային զարմանալի որակների տեր մարդիկ են, ովքեր քաղաքականության մեջ կորցրել են իրենց դեմքը մարդկային։ Պարոն Կարապետյան, Գագիկ Ծառուկյանի հետ կապված ձեր խմբակցությունը ինչ է որոշել, որովհետև դուք եթե իշխանության գայք աշխատավարձից եք հրաժարվելու, այս դեպքում ինչ է արել։ Աշխատավարձից ես ասել եմ, որ իմ կողմից աշխատավարձ չի լինելու, չեմ ստանալու, հրաժարվելու եմ, ինչպես նաև պարգևավճարը մեր ամբողջ խմբակցությունը չի ստանալու, որտեղ պարգևավճար նենց չի ինչ-որ բանը արվել ժողովրդի համար նենց մեծ ազգային ժողով, որ մի հատ է պարգևավճար ստանա։ Ուզում եմ հասկանալ, վերցնելու եք բաժանեք այլոց, թե առհասարակ իրավունքի առումով դու պետք է ուղղակի ուղղորդում ես ինչ-որ բարեգործական նպատակներ չես վերցնում։ Պարոն Կարապետյան, Գագիկ Ծառուկյանի դրվագին անդրադառնանք, որովհետև տեսանք շարունակվեցեն, ինչը որ սկսվել էր ձեր հորեղբոր նկատմամբ, հիմա Արա ցեմենտը պետականացնելու ճանապարհին է հանրային կառավարիչ են նշանակել, բայց այս տնտեսական իրողություններից զատ նաև Ռուսաստանի սահմանափակումներն են շարունակում։ Տնտեսական հեռանկարները այս համատեքստում ինչպես եք տեսնում եւ հաշվի առնելով, որ դուք դառնալու եք խորհրդարանականներ, պետք է աշխատեք իրավիճակի վրա, որ այսպես փրկեք ժողովրդին, ինչ եք անելու։ Մարդիկ, որ ասում են Եվրոպական միության հետ ինտեգրացիա ենք ուզում, ինստիտուտներ ենք ուզում, Եվրոպական միության ինստիտուտները դա սեփականության իրավունքի հարգումն է նախ եւ առաջ։ Ամերիկյան ինստիտուտները դա սեփականության իրավունքի հարգումն է։ Պատկերացրեք, դուք ներդրող եք, ուզում եք Հայաստանում ցեմենտի գործարան կառուցեք կամ վերագործարկեք, օրինակ հրաժարանը կանգնած է։ Ուզում եք գնաք վերագործարկեք։ Տեսնում եք, որ ով որ վերագործարկել է կանգնած գործարաններից մեկը, իրան գալիս են, ասեն ձերբակալում են, բայց ձերբակալությունից հետո էլ գալիս են գործանն են խլում։ Դրանից հետո կներդրեք, թե չէ։ Ներդրում կանեք այդ երկրում։ Դա անում է ներդրումներ եւ ասում են տնտեսական կառուցվածք են փոխում դրանով։ Տնտեսական կառուցվածք իրենք պետք է փոխեն որակական առումով։ Յան ազգանունով մարդկանցից հարյուրներով խլում են, յան ազգանունով մարդկանցից իրենք խլում են։ Իբր ինքնիշխանությունից են խոսում, բայց բոլոր յան ազգանունով մարդիկ Քաջանի հանքից բռնած բոլոր յան ազգանունով մարդիկ դուրս են գալիս։ Այդ ինչի՞ց է։ Մեկ էլ մի հատ հետաքրքիր բան էլ կա մեր հայրենակիցներին ուզում եմ ասեմ, իրենք ինչ որ արևմուտք բան sense բաներ են ասում, դիվերսիֆիկացիա, այո, դիվերսիֆիկացիայի մեջ իրենք նախ եւ առաջ պետքա դատական համակարգի, նախ եւ առաջ պետքա մասնավոր սեփականության, ու երկրորդն էլ ձեր երեխային, քանի տարեկան է ձեր երեխան։ 12 Իրան մի հատ ասեք, որն է արևմուտքը, Հայաստան, օրինակ հիմա կանգնած ենք, որ արևմուտք ենք մենք դեպի թեքվում, որ երկիրն է մեր արևմուտքում։ Որ երկիրն է։ Որ երկիրն է։ Հասկանալ է ձեր նկատմամբ։ Կասեք երկրանը։ Այսինքն ուզում եք ասել, որ Թուրքիայով է անցնելու Եվրոպա ճանապարհը։ Հայաստանից, Երևանից ժողովուրդ, որ թեքվում ենք դեպի արևմուտք։ Որ երկիրի սահմանն է։ Թուրքիայի Հանրապետություն։ Այսինքն դրանով են գնալու դեպի արևմուտք եւ երբեք էլ արևմուտքը չենք տեսնելու։
տխուր բաների մեր արևմուտքը մեր երկրի ցավոք Հունաստանը չէ։ Պարոն Կարապետյան, ձեր հորեղբայրը շարունակում է առաջնորդել ուժեղ Հայաստան կուսակցությունը, հա։ Հիշում եք ընտրություններից առաջ նա ասել էր, որ պատրաստ չէ ընդդիմության լիդերի կարգավիճակին, հիմա համակերպվել է եւ ինչ քայլեր է ձեռնարկում, եթե առաջնորդությունը Մենք երկարաժամկետ իհարկե չենք տեսնում մեր գործը, հենց գործադիր գործ անելն է, հողի վրա փոփոխությունն է, հատից պատճառով մենք մեզ չենք տեսնում ընդդիմադիր գործելավոճը, ընդդիմադիր ձևաչափերը մեր համար ժամանակավոր հարթակ են, ինչպես նախընտրական շրջանը, որպեսզի վերջնականապես Հայաստանում լավ դրական փոփոխություններ բերենք։ Իսկ նրա առաջնորդությունը շարունակվում է։ Իհարկե։ Դուք քննարկում եք նրա հետ ձեր քայլերը առաջիկա։ Փողոցային պայքար լինելու է։ Նշել եմ մի քանի անգամ, փողոցային պայքարը մոտակա եւ միջնաժամկետ ժամանակաշրջանում երբ որ լինի, կլինի մեկ անգամ եւ կլինի վերջնական։